եկել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքից եւ անարժանաբար ինձ ընտրել են շատ գեղեցիկ կարող ասեմ մտավորական հանձնաժողովը, որ այդ քվարկությունը լուրջի ենք առել, պատասխանատվություն եւ մեկ առ մեկ անցերենք թեմաների վրա, մեկ առ մեկ անցերենք policy եւ հետո initiative-ների վրա եւ երեկիրկուն կամավերներով բոլոր այդ վրայից անցանք, բայց ախնդրությամբ, որ ճիշտ քվարկություններ լինի, որ բաստողներ չլինի եւ պատճառ չդառնա, որ որևէ մեկը կասկածի տակ առնի այդ որոշումները, անինչ որ ինձ անձամբ թվում է, որ սա կարող է այս հանձնաժողովը կարող է մեկ այդ շատ մեծ քայլ վերցնի, անինչ որ երազել ենք, որ պետք է այդ քայլը վերցնի, ինչ որ խոսվար է երեք այսօր եւ վաղը այդ ուղղությամբ։ Ռամնի պրոցեսը նույն ընթացքը այսօր աշխարհնակում, քիչ հետո նորեն այդ ձևով պետք է աշխատենք եւ հավատք ու ներշնչենք մասնակցողներին աշխարհասփյուռ, որ եկել են, որ կարելի է իրար շուրջ հավաքվելով մի բան առաջինը մտայնորենք, մենք մեզի փոխենք եւ գործնականապես վերադառնանք մեր օջախներ եւ ընդդեմ կարողանանք փոխենք։ Ես այդ մոտեցումով եմ գալի հարցը խնդրին, այդքան կարևոր չի իմ համար պաշտոնը, այն ինչ կան գործը պաշտոնա, որ ինչ ես անում։ Իսկ արդյունքները ինչպիսին են, ինչ մտահոգություններ են գերակշռում։ Մտահոգությունները գերակշռում, վստահ եմ համացանցի վրա կա դրանք։ Առաջի գերակշռողը Արցախի մտահոգությունն է, որ դա իմ քո մեր ձեր մտահոգությունն է, յուրաքանչյուր հայի մտահոգությունն է, որ Արցախը մի մասնիկն է մեզ, Արցախը Հայաստանը, ուրիշ գերակշիր հարցեր, որ խոսում էինք Հայաստանի հետ կապը, ոչ տուրիստական կապը, այլ կենսական կապը, այդ օրինակ իմ նման մեկ որ ծնվել է մեկ երկիր եւ մեծացել է ուրիշ երկիր, այժմ բնակվում է ուր երկիր, ինչ նա ինձ ներում Հայաստան գալը, որտեղ որ մենք ծնվել ենք, ի՞նչ կարևորություն չունի, ես ծնվել եմ Պարսկաստան, բայց որևէ կապակցություն չունեմ այդ ուղի հետ, բայց երբ գալիս եմ Երևան իր ամեն թերություններով ասում եմ եկել եմ իմ հողս, դա գերակշիռ հարցներ, որ դարձյալ տան մեջ ա սկսում, դպրոցով չի վերջանում, ես դասավանդում եմ ազգային դպրոցում Լոս Անջելեսում, երաժշտություն, երաժշտաբանություն, այդ բաղջի շատ հետև երեխերի համար, եւ տեսնում ենք, որ եթե երեխին կարնում ես կապես էական բան վրչուալ ձևով, էական ձևով, շոշափելի ձևով, հետաքրքրվում այլ հայերենով, որտեւ միդիան այնտեղ ենքան ուժ եղա, որ երեխի հայկական բաժան ուղարկելով երեխան հայ չի մնա։ Եվ իմ համար հայ երեխան հայերեն խոսալը կամ չխոսալը ոչ մի դերակատար, այլ երեխան կարողանա խաղավայրում հայերենով իրար փախարակեն, իրար հայոյան, հայերեն կանտանեն։ Ձո Արցախի հարցներ, այսօր խոսում ենք սպյուրքի հարցը, որ սպյուրքը միայն չնայենք, սպյուրքը 31 տարի առաջշունա վեր է, չնայենք իրան իբրև գթանքով, շատ պարզ եմ ասում, մուրացկան չմեծացնենք մեր հայրենիքին, այս սպյուրքը դերակատար լինի համ դրամով, համ խելքով, համ ռիսորսներով, որ մասնիկը ազգա իր հայրենիքի, որտեղ Հայաստանը քոնը չի, Հայաստանը իմը չի, Հայաստանը մերն է, հիմա դու բախտ ես ունեցել հայրենիք ես ծնվել, ես դուրսում եմ ծնվել, որ այդ արմատները նայենք, Էրզրումից է գալի արմատները, ես ուզալով չի Պարսկաստանում ծնվել, բայց վեհապար Գարեգին, վեհապար երկրորդն ասում է, որ ես Հայաստան չեմ ծնվել, բայց Հայաստանը իմ մեջ է ծնվել։ Չէ, բարձրաձայնում են, լուծումները տալիս են, մի մոռացեք, որ լուծումների ռիալ, դուք ռիալ եք ասում, չէ, իրական պատկերը հայերենով եթե նայեն,
լուսումների իրական պատկերը ներդաշնակում է պետություն, իշխանություն և գործընկերություն մտահղումների և ինիշիտիվների։ Մի բաներ կա, որ կարելի է ասենք NGO-ների միջոցով, կարելի է private կազմակերպություններով ոչ, բայց հարցեր կա, որ եթե իսկապես մենք պետք է հայրենիքը ուժեղացնենք, որ հայմարդը չլքի իր հայրենիքը ապրուստ հայթայթելու համար, իմանում ենք, որ ուսյալ ենք, ամենս ուսյալ ենք, բայց նայում ենք, որ վերջ-վերջում մարդը պիտի կարողանա բաց իր հայրենասիրությունը, գիշեր կարողանա այդ, հա, եւ երեխին ասի, այսօր քեզ համար վերել եմ լավ բաց։ Եթե դա չի կարողա, ուղղահայացքը իր միջ բանը լինելու է, որտե՞ղ գնամ։